Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դեսպաններին։ Այժմ լսենք Դավիթ Ֆիդանյանին, որպեսզի նա ներկայացնի այսօրվա բողոքի ակցիայի նպատակը։ Նախ խորագիրը կբացատրեք, ինչու հացադուլ։ Տեսեք, ընդամենը օրեր առաջ, ինչպես բազմաթիվ անգամ է նշվել, Փաշինյանական ռեժիմի կցորդ հանդիսացող դատարանը ապօրինաբար երկարացրեց քաղաքական բանտարկյալներ, Իմ Նեմնիմի փոդքասթի համահեղինակներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի ապօրինի կալանքը, եւ Նարեկ Սամսոնյանը ինքը հայտարարեց հենց դատարանի դահլիճում անժամկետ հացադուլ, ընդվզելով եւ իր բողոքը արտահայտելով տեղի ունեցածի վերաբերյալ։ Ինչու հացադուլ, որտեւ Նարեկ Սամսոնյանը այսօր գտնվում է անժամկետ հացադուլի մեջ եւ մեր բոլորիս պարտքն է սատար կանգնել նրան, նրա պայքարի նպատակներին, եւ մենք պետք է բոլորով ամեն ինչ անենք, որպեսզի թե նա, թե Վազգեն Սաղաթելյանը եւ թե առհասարակ մնացած բոլոր քաղաքական բանտարկյալները, որոնք առկա են այսօր Հայաստանի Հանրապետությունում, ազատ արձակվեն։ Եւ ինչպես բազմիցս մենք նշել ենք, մեր Anti-Fake-ի թիմը շարունակում է բողոքի միջոցառումներ իրականացնել տարբեր գերատեսչությունների առջև, հա, մենք անցնող օրերին միջազգային բազմաթիվ գերատեսչությունների առջև էինք հավաքվում, այսօր հայաստանյան պատկան մարմնի ներկայացուցչության առջև ենք, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք առաջին հերթին դատաիրավական համակարգում այս խայտառակ ապօրինությունների համատեքստում, որովհետև այսօր այս համակարգը, հա, դատական համակարգ ասվածը, դարձել է ընդամենը կամակատար իշխող վարչախմբի ձեռքին։ Եվ Պաստառներում այն մարդկանց նկարներն են, ովքեր ապօրինություն են գործել Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի նկատմամբ, թե առհասարակ սրանք քաղաքական, ուրեմն գործերով դատավորների նկարներն են։ Կոնկրետ այն անձինք են, ովքեր ապօրինություն են գործել Սամսոնյանի եւ Սաղաթելյանի նկատմամբ, եւ այդ անձինք նաեւ հայտնի են այլ քաղաքական դատավարությունների շրջանակներում աղմկահարույց պատմություններով։ Քիչ առաջ փաստաբան Ռուբեն Մելիքյանը տեղեկացրել է, որ Նարեկ Սամսոնյանի մոտ հացադուլի արդյունքում առողջական խնդիրներ են ի հայտ եկել։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ կասեք այս ամենի մասով։ Մանրամասնություններին այս պահին ես չեմ տիրապետում, բայց կասեմ հետեւյալը, որ Նարեկ Սամսոնյանի հացադուլի արդյունքում բնականաբար ինչ որ մի պահից կարող էին առաջանալ որոշակի խնդիրներ, որովհետև հացադուլը մենք ինքներս պատկերացնում ենք, թե ինչ բան է եւ ինչպիսի հետևանքներ է ունենում մարդու առողջության եւ նրա կենսակերպի վրա։ Ձեր կարծիքով, այս շարունակական կալանքի նպատակը ի վերջո ո՞րն է, ինչ են ցանկանում, ինչ են ցանկանում հասնել։ Շարունակական կալանքի նպատակը դա պատժելն է սեփական քաղաքական ընդդիմախոսներին, որովհետև մենք ֆիքսում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում այս պահին առկա է մի իշխանություն, որը որ չի հանդուրժում այլակարծությունը, չի հանդուրժում ազատ խոսքը, ազատ խոսքի կամ արտահայտումը, եւ Իմ Նեմնիմի փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Սամսոնյանի, Սաղաթելյանի հետ տեղի ունեցածը դա ոչ միայն Anti-Fake-ի նկատմամբ կամ իրենց նկատմամբ գործողություններ, որի նպատակը լռեցնելն էր, հա, այլ դա ուղերձ է առհասարակ ԶԼՄ-ներին, որ Հայաստանը թևակոխում է մի փուլ, որտեղ զանգվածային լրատվամիջոցները հստակ թիրախավորվում են գործող իշխանությունների կողմից։ Բայց նայեք, հիմա դուք էլ եք եկել եւ այստեղ ակցիա եք անում, կատարվում եւ կարծես առաջին օրը չի, ձեր նկատմամբ ինչ որ գործընթաց չկա։ Այ ուզում եմ հասկանալ, ինչու հենց Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը։ Նախ ես ինքս էլ էի ձերբակալվել այդ օրը։ Ինչու Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը, որովհետեւ նրանք պատասխանել էին ոդկասթի շրջանակներում ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձնավորության վիրավորանքներին։ Բոլորս դրա մասին գիտենք, տեսել ենք։